Բարև ձեզ, հանրայինի եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Լիլիթ Դանիելյանը։ Ազգային ժողովը քննարկել է կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Այն ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2020-ին իրականացվել է ճգնաժամային կառավարում, նշել է վարչապետը։ Նրա խոսքով առաջին փուլում ճգնաժամային կառավարումը պայմանավորված է եղել կորոնավիրուսով, երկրորդում արդեն արցախյան 44-օրյա պատերազմով։ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել արցախյան հիմնախնդրի մասին, բանակցային գործընթացից մինչև պատերազմական եւ հետ պատերազմական շրջան։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի 2016-ի քառորյա նախորդ տարվա 44-օրյա պատերազմի պատճառների մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, պատերազմից հետո երկրի նախկին ղեկավարները հայտարարություններ են տարածում, որոնք հստակ պարզաբանման կարիք ունեն։ Ըստ Փաշինյանի, առնվազն 2011 թվականից, երբ ադրբեջանական կողմը որդեգրել է ԱՊԱ կառուցողական դիրքորոշում, միջազգային հանրությունը ադրբեջանին ոչ թե համոզել է կառուցողական դաշտ գալու, այլ հայկական կողմի առաջ դրել է խնդիր ավելի շատ զիջումների գնով ադրբեջանին կառուցողական դաշտ վերելու։ Վարչապետը նկատում է, այս երևույթի մասին բազմիցս հարցազրույցներում խոսել է նաև այդ ժամանակ երկրի ղեկավար Սերժ Սարգսյանը։ 2020-ին Հայաստանն ամենաբարձր մակարդակով 3 անգամ փորձել է հասնել հրադադարի, բայց Ադրբեջանը խախտել է Ռուսաստանում, Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Իսկ այս պատերազմին վարչապետը հիշեցնում է, զանգահարել է Ռուսաստանի նախագահին հայտնել հրադադարի հայկական կողմի ցանկությունը 5-2 ձևաչափով Լեռնային Ղարաբաղի 7 շրջանի վերադարձի պայմանով։ Իսկ այդ պայմանը նախկինում էլ միջնորդների կողմ Հայաստանին առաջարկվել է։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք նույն կերպ ենք ձևակերպում կամ ունենք ընդհանուր ձևակերպում իրադրության հաղթահարման։ Գիտեք, որ այնտեղ փախստականների վերադարձի հարց է եղել, ադրբեջանցի ներքին տեղահանվածների հարց է եղել վերադարձի Լեռնային Ղարաբաղ, և ես ասել եմ, որ մենք սկզբունքորեն այդ հարցի հետ կապված առարկություն չունենք, չենք ունենա, եթե մենք հարցը ինչ-որ կերպ փոխկապակցենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման պրոցեսի հետ, որից հետո Ռուսաստանի նախագահը ունեցել է խոսակցություն Ադրբեջանի նախագահի հետ, ինչի արդյունքում պարզ է դարձել, որ ադրբեջանական կողմը կտրականապես չի ընդունում Հադրութի շրջանի դեօկուպացիայի մեր առաջարկը, մեր պահանջը, երկրորդը պահանջում է, որպեսզի անկախ ներքին տեղահանվածների հարցը որևէ ձևով վերադարձի հարց, այդ թվում Շուշի, չկապվի կարգավիճակի ճշգրտման հետ, և նաև սա նոր դետալ է, որ ես պետք է նախկինում չեմ ասել այս դետալի մասին, նաև ակնարկ է եղել այն մասին, որ ոչ թե պետք է լինի 5 գումարած 2 բանաձևով տարածքների վերադարձ, գումարած սրան, այլ պետք է լինի 7 տարածքների վերադարձ։ Դա ասվել է որպես ակնարկ այն դեպքի համար, եթե մենք մինչև այս կետը առաջադրված պայմաններին համաձայնենք։ Այսինքն Ադրբեջանը ընդհանրապես կտրականապես մի քիչ պահից հրաժարվել է օրակարգ մտցնել, կամ ավելի ճիշտ օրակարգային հարցի կարգավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, և սա եղել է, ուշադրություն դարձրեք, 2016 թվականի 4-օրյա և 2020 թվականի 44-օրյա պատերազմի հիմնական պատճառը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, դեռ այն ժամանակ իրավիճակը ներկայացրել է ինչպես երկրի բարձրագույն ղեկավարությանը, այնպես էլ ընդդիմադիր ուժերին։ Վարչապետը կրկին հերքում է պատերազմից հետո նոյեմբերի 17-ին զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնի Գասպարյանի հայտարարությունը, թե պատերազմի 4-րդ օրը անվտանգության խորհրդի Նիստին Գասպարյանը ներկայացրել է կորուստները և նշել, որ անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել 2-3 օրում պատերազմը կանգնեցնելու համար։ Չի ասել գլխավոր շտաբ պետը նման բան, դա արձանագրված է պաշտոնապես, այդ թվում ձայնագրությամբ է արձանագրված։ Գլխավոր շտաբի պետը անվտանգության խորհրդին հայտարարել է, որ բանակը կատարում է իր առջև դրված խնդիրը և մինչև վերջ կկատարի։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ գլխավոր շտաբի պետը սեպտեմբերի 30-ին չէր էլ կարող նման հայտարարություն անել, մի պարզ պատճառով, որովհետև 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում ունեցած ելույթում զեկույցում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք ամսաթվին, 2020 թվականի օգոստոսի 21-ին հավաստիացրել է արցախյան ուղությամբ Հայաստանի զինված ուժերը կարող են առկա ուժերով և միջոցներով
ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ձախողել հակառակորդի հարձակումը և ջախջախել նրա խմբավորումները։ Այս ամենը, սակայն, չի նշանակում, թե Հայաստանի քաղաքական ղեկավարությունը միջոցներ չի ձեռնարկել րոպե առաջ հրադադար հաստատելու ուղղությամբ։ Փաշինյանն արձագանքում է նաև պատերազմից հետո Հայաստանի նախկին ղեկավարների հայտարարություններին, ասելով, որ դեռ 2017-ին, երբ Ադրբեջանը երկրի ուղեցրում ուներ 3 արբանյակ, մեկը հետախուզական, Հայաստանում իշխանությունները, որտեղ հնարավոր էր, արբանյակի փոխարեն հողամասերային գնում։ Ապա Փաշինյանը ցույց է տվել 2017 թվականի վերլուծություն, ըստ որի պայմանական միավորներով 11 հաշվով Հայաստանը զիջել է Ադրբեջանին կրիտիկական ենթակառուցվածքների զարգացման տեսակարար կշռով։ Հաշվարկի մեջ չեն էլեկտրաէներգետիկ համակարգը, տրանսպորտը և սպառազինությունը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, եթե սրանք էլ ներառվեին, հարաբերակցությունը կլիներ 21։ Հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տվել Ադրբեջանին, որ Ադրբեջանը կհասնի իր նպատակին, այլև երաշխիք են տվել, և այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողելն էր։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, հիմա չգիտեմ, վիճում են, թե չեն վիճում, բայց մի 2 տարի առաջ վիճում էին, ով է իրանցից դուրս թողել։ Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել Ադրբեջանին, որ նրանք հույս և երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Փաշինյանն ընդգծում է 98-ին, երբ Ադրբեջանը պատրաստ չէր պատերազմի, Արցախին բանակցային սեղանին պահելու հնարավորությունն ավելի մեծ էր։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցին, որտեղ նա խոսելով վարչապետի գործողությունների մասին ակնարկում է, թե նման քայլեր կարող էր իրեն թույլ տալ միայն թուրքական գործակալը։ Ում եթե ոչ թուրքական գործակալի օրոք կարող էր գործակալների օրոք, եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր թուրքական գործակալի կողմից, այո կգնդակահար էին խորհրդարանում Հայաստանի Արցախյան հաղթանակի հեղինակին և Հայաստանը արդյունաբերական երկիր դարձրած առաջնորդին։ Փաշինյանը նաև հիշեցրել է, որ 1998-ին Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյան դավաճանություն էին համարում Ղարաբաղի հարցը փուլային տարբերակով լուծելու հնարավորությունը, նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականին սեղանին է եղել փուլային լուծման ուղված բանակցային փաթեթ։ Սեղանին է եղել բանակցային մի փաթեթ, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах в Нагорно-Карабахском урегулировании. Այո, Քոչարյան-Սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օգտագործելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուլ է տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, առաջին Արցախյան պատերազմում տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուլ են տվել, խուրդել են, մանրել են բադեն-բադեններում, հունական կրխրիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով։ Ապագայի տեսլականի մասին մեր երկրի արտաքին անվտանգության ապահովման գլխավոր երաշխավորը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, Միացյալ Զորախմբավորումը և հայ-ռուսական հակաօթային պաշտպանության Միացյալ Համակարգը։ Հետևաբար հարցակումը Հայաստանի վրա նշանակում է հարցակում Ռուսաստանի վրա։ Այժմ քննարկվում է Սյունիքում 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու հարցը։ Վարչապետը նշել է, այնուամենայնիվ պետք է մեր առաջ դնենք Արցախի դեօկուպացիայի խնդիր, անջատում հանուն փրկության բանաձևով։ Ըստ վարչապետի, սա պետք է լինի ոչ թե ռազմական հարց, այլ դրվի հետագա բանակցային գործընթացում։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև վերջերս Բաքվում բացված հայատեսության ամենամեծ դրսևորման, այսպես ասած, պուրակին, շեշտել, որ միջազգային հանրությանը պետք է անընդհատ հիշեցնել այդ մասին հետագա ատելության դրսևորումներից խուսափելու համար։ Ուշադրության կենտրոնում պետք է լինի նաև կապը արտաքին աշխարհի հետ, այնինչ Ադրբեջանն անում է հնարավորը Հայաստանին շրջափակման մեջ պահելու համար, նշել է վարչապետ Փաշինյանը, շեշտելով, որ օր առաջ պետք է երկաթուղային ճանապարհ բացել դեպի Ռուսաստան և Իրան։ Վարչապետը նշել է նաև, որ դաշնակցային հարաբերություններով Հայաստանի անվտանգ
անվտանգության գլխավոր երաշխավորը շարունակելու է մնալ Ռուսաստանը։ Մեր երկրի սահմանների անվտանգությունն նախատեսվում է ապահովել սահմանապահ զորքերով եւ ստեղծել պրոֆեսիոնալ բանակ։ Վերադառնալով 2020-ի այլ ոլորտների աշխատանքներին, Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ պրոֆեսիոնալ ուսուցիչների աշխատավարձը անընդհատ կավելանա, քանի որ ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը կբարձրանա 30-50%-ով։ Հետո հնարավորություն կունենան հավաքել կրեդիտներ, բարձրացնել իրենց որակավորման հաստատման մակարդակը և շարունակաբար ունենալ աշխատավարձերի բարձրացում։ Գիտության ֆինանսավորման ավելացումով էլ 2022-ից 25 թվականներին գիտության ֆինանսավորումը տարեկան միջինում աճելու է 3-ից 5 միլիարդ դրամով։ Հիմա ներդրվում է համակարգ, որով գիտաշխատողների աշխատավարձերի շարունակական բարձրացման հնարավորություն տրվի։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։ Մոտ 1 ժամ տևած ելույթից հետո վարչապետը պատասխանել է պատգամավորների հարցերին։ Թագուհի Թովմասյանը հետաքրքրվել է. արդյոք ճշմարտությանը համապատասխանում են լուրերը, թե պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանի հրահանգով դադարեցվել է զորահավաքը։ Պատկերացնում եք մի իրավիճակ, ուղ եթերում մարտակոչով հանդես ես գալիս, հետո հենց ուղ եթերը դադարում ես, գրում ես հեռախոսը վերցում, ասում ես դադարեցրեք։ Այսինքն այդ հայտարարության հեղինակը նախ հայտարարությունը անհեթեթ է, և այդ հայտարարության հեղինակը մեծ պրոբլեմ ունի։ Եվ գիտեք որն է այդ պրոբլեմը։ Պրոբլեմն է նա, որ երբ որ նա բարձրաստիճան զինվորական լինելով փորձում էր հանձնել 7-րդ պաշտպանական շրջանը, ես այս դահլիճում ներկա մի շարք մարդկանց ներկայացա, կայացրել եմ որոշում, որի արդյունքում 7-րդ պաշտպանական շրջանը մինչև այսօր հայկական զինված ուժերի տրամադրության տակ է։ Եվ ընդ որում, ասեմ, պատերազմի ընթացքում դա միակ ռազմականին մոտ որոշումն է եղել, որը ես կայացրել եմ։ Եվ այդ մարդը, որը կիսահիստերիկ վիճակում անթատ օրու մեջ հարցազրույց է տալիս և գեներալ գնդապետի ուսադիրներով իր հիմնական օպոնենտ է համարում կնոջը, դուք գիտեք ում կնոջը, այդ մարդը ընդհանրապես կարծում եմ բազմաթիվ խնդիրներ ունի և բազմաթիվ բարդույթներ ունի, և ինքը դեռ շատ հարցերի պիտի պատասխանի։ Հիմա էլ ասում են, բան, ես որոշում եմ կայացրել, որ Սերժ Սարգսյանը Լելեթեփեն հանձնելա, ես ասել եմ գնացեք գրավեք, և այդ համատեքստում 700 զոհ ա եղել։ Կատարյալ անհեթեթություն, կատարյալ անհեթեթություն։ Լուսավոր Հայաստանի պատգամավոր Աննա Կոստանյանը վարչապետին հիշեցրել է իր հասցեին Լևոն Տեր-Պետրոսյանի հնչեցրած քննադատությունները և մեղադրանքները։ Վարչապետը հարցին պատասխանելիս պատմել է 2018 թվականին Տեր-Պետրոսյանի հետ ունեցած խոսակցության մանրամասները։ Առաջին նախագահը ունի Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ իր պատկերացումը, որը մեզ հայտնի է 1997 թվականի պատերազմի խաղաղություն դրջանալու պահը հոդվածով, բայց ես ուզում եմ ձեզ մի ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ 1996 թվականի նախագահական ընտրություններին առաջին նախագահ մասնակցել է հաղթանակ կայունություն առաջընթաց տերմինաբանությամբ, և այդ նախընտրական շրջանում ոչ մի խոսք չի եղել խաղաղության լրջանալու պահի մասին։ Հետո այդ օրակարգը ձևակերպվել է որպես 1996 թվականի նախագահական ընտրությունների, ձախողված ընտրությունների, կներեք ժամանակակից տերմինաբանությամբ ասած, exit strategy։ Ես ձեզ, դուք գիտեք, որ 2018 թվականի ամռանը առաջին նախագահի հետ հանդիպում է տեղի ունեցել, և ես ձեզ կարող եմ ասել, որ այո, առաջին նախագահը, և ավելին ասեմ, առաջին նախագահ, ես դեռևս 2016 թվականի հուլիսին եմ այդ մասին հայտարարել Խորենացի փողոցում տեղի ունեցած իմ ելույթում, առնվազն 2016 թվականին Սերժ Սարգսյանին ուղեկցել է բանակցային գործընթացում, և դա կարող եք տեսնել նաև 2017 թվականին առաջին նախագահին խորհրդանական ընտրությունների ընթացքում նրա տված հարցազրույցը դիտելով
հանրային հեռուստաընկերությանը։ Եվ ձեզ կարող եմ ասել, թե ինչ է ասել, ես հիմա գաղտնիք բացեմ, ինչ է ասել ինձ առաջին նախագահը մեր հանդիպման ժամանակ 2018 թվականի հուլիսին։ Մեջբերում, հողերը արդեն պետք է 10 մեջբերման ավարտը։ Ես, իսկ ինչի դիմաց, ինչի համար, ինչպես, առաջին նախագահի պատկերացումը, համեն դեպս այդ օրը ձևակերված պատկերացումը այս շրջանակից դուրս չի եկել։ 2020 թվականին մեր երկրում ծնունդների թիվն աճել է 407-ով, բայց չի փոխվել 91 թվականից առկա ժողովրդագրական մտահոգիչ պատկերը։ Հիմա կառավարությունը կոնկրետ գործնական քայլերով է փորձում լուծում տալ խնդրին։ Ժողովրդագրական խնդիրներ Հայաստանն ունի դեռ 91-ից։ Սոցիալական գերատեսչությունն այժմ դրանք վերանայում եւ հաղթահարման ծրագրեր է մշակում։ Հիմնական խնդիրը ծնելիության բավարար աճի ապահովումն է, հաշվի առնելով նաեւ առաջիկայում սպասվող ծնունդների անկումը։ Ամուսնական տարիքում հիմա 90-ականների երկրորդ կեսի 2000-ականների սերունդն է, որն 80-ականների սերնդից 40%-ով քիչ է։ 91 թվականից հետո գրանցված մոտավորապես 1,120,000 արտագաղթը, եթե հաշվի առնենք, ապա բնակության թիվը պետք է բավական հիմա ավելի քիչ պետք այներ, քան թե կա։ Մեզ միայն փրկել են հանգամանքը, որ այդ ժամանակատվածում ունեցել ենք նաև 500,000 գերազանցող բնականաճ, որը որոշակի իմաստով փոխհատուցել է այդ արտագաղթի արտագաղթը, և մենք այդ կարևոր գործոնը չպետք է կորցնենք նաև մոտակա ժամանակատվածում։ Ժողովրդագրական իրավիճակի պատճառը միայն արտագաղթը չէ, հիմքում բազմագործոն խնդիրներ են, փոխվել է նաև ամուսնության մայրանալու միջին տարիքը։ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 36,408 ծնունդ, բայց միտքը ի տարբերություն 2019 թվականին նախորդ տարի բացարձակ թվով ծնունդները աճել են 407-ով, դա առաջին անգամ էր 2014 թվականից ի վեր։ Հետազոտությունն է ցույց տվել, բարենպաստ պայմաններում մեծ է շատ երեխա ունենալու հավանականությունը։ Կանանց 42%-ը ուզում են 3 եւ ավելի երեխա ունենալ։ Ավելացվել է երեխայի խնամքի նպաստի գումարը։ Շատ հարցեր կլուծվեն բազմազավակ ընտանիքի մասին նախագծի ընդունմամբ։ Առաջարկվում է ամբողջությամբ զեղչել բազմազավակ ընտանիքի կրթական հաստատություններում սովորող երեխայի ուսման վարձը։ Բազմազավակ ընտանիքներ մոտավորապես 80%-ից ավելին գտնվում է ընտանիքի անապահովության համակարգում, այսինքն այդ փարոս համակարգում են օգտվում են, և սակայն նախատեսվում է, առաջարկ է ներկայացում, որպիսի ոչ թե իրանք այդ նպաստը ստանան, այդ բազմազավակ ընտանիքում այդ դրամական աջակցությունն ըստ երեխաների քանակի։ Բազմազավակ ծնողները կստանան առողջապահական ապահովագրություն, անվճար կօգտվեն որոշ բուժ ծառայություններից։ Բազմազավակ մայրը կունենա նաև տարեկան լրացուցիչ վճարովի հնգորի արձակուրդ, խոսքն այս պահին մոտ 8000 ընտանիքի մասին է։ Բնականի կնման աջակցություն կամ կառուցապատման եւ 8 եւ ավելի երեխաների համար, ունեցող ընտանիքների համար կոնկրետ բնականի հատկացում, այսինքն երկու տեսակ միջոցառում է նախատեսված բնական աջակցության համար։ Երեխա ունեցող ընտանիքների բնակարանային աջակցության ծրագրի 2021-ի բյուջեն 526 միլիոն դրամ է։ Նոր օրենքով կամրագրվի նաև բազմազավակ ընտանիքի կարգավիճակը, բազմազավակ կհամարվի 4 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքը։ Մայա Խաչատրյան, Լուրեր։ Այժմի համար այսքանը, մեր հաջորդ թողարկումը ուղիղ ժամը 13-ին է։ Մինչև այդ ժամը